Ինչ ա եղել, խես տես նստած։ Տղու համար գիտես, տղու համար գիտես։ Արդ, ինձ որդուց է տղու համար։ Կարող է Չգիտես համարը։ Մամ, ինձ որդուց, որ ինքն է ինձ վիրավորել։ Քեզ վիրավորել է։ Մամ, նոր ինչ եք էժան պատմում։ Հա, էդի վիրավորել չի, որ ասել է քեզ Նարոչկա Պրիֆլաֆոչկա։ Դե մենակ էդի ես կարամ ասել։ Հա։ Էդի վիրավորանք է, Ինչը։ որ ուրիշն է քեզ ասում։ Թե որ ասել է, Արա։ Արա քեզ ասել։ Մամ, նոր քեժան ինչ Այդ մասը չի լսել։ Այ Մամ, ասեցի արա։ Հա, այ չէ։ Էլ արա։ Հա, չէ, դա իրոք վիրավորական է։ Լավ, Արթուրը վաղը իրան կասի ինչ պետք է։ Բա որ քո պատճառով կռիվ անեն։ Մամ, ասենք Արտուկը 6 տարեկանից գնացել է բարբա, հիմա 11 տարեկան է, բան չի կարա ուժը պատի այդ տղու վրա։ Հա, բայց այդ տղան 2 տարի մեծ է Արտուրից։ Դրա մեջ ինչ կապ ունի, ինքը երբեք ոչ մի տեղ չի գնա։ Հա։ Կապ չունի տարի, կարևոր ուժը։ Արտուրը ուժեղ է։ Դու վստահ ես։ Մի րոպե, բա որ Արտուրին մի քանի հոգով ծեծեն։ Ինչ ես անելու։ Չէ, չեն կարա։ Խի։ Նենց կլամ կեմ։ Նարա։ Ասեմ ինչ կասեմ։ Խաղող վախտե թող եկել ստե փղավոտես։ Նարա, այդ որտեղից Կամ էլ այնտեղ Վաչեն կա։ Արտուրի ընկերը կօգնի իրան։ Հա, դու արդեն պլանավորել ես ով ում պետք է օգնի։ Կռիվը գցել ես, արդեն разбորկեկի բան ես անում։ Всё պլանավորած ամեն ինչ։ Չի կարելի, դուք մի դպրոցի երեխեք եք, դուք պետք է բոլորը դրուժիչ անեք իրար հետ։ Իրանք քեզ սաղ սիրում են, չէ՞ դպրոցում։ Քեզ սիրում են դպրոցում, չեն նեղացնում։ Նեղացրած են հիմա կիմանալ։ Հա։ Քեզ միշտ ասում։ Բա դու նեղացնում ես։ Իսկ քեզ սիրում են դասատուները։ Հա, քեզ գովում էին, ասում են շատ շնորհքով դաստիարակված երեխա է։ Հա, լուրջ, ասում են շնորհքով երեխա է, խելոք, սուսիկ փուսիկ։ Սուսիկ փուսիկ։ Չէ, լավ, խելոք դաստիարակված։ Դաստիարակված։ Պահո։ Խիտես չի բալես։ Ой, надо было сказать։ Չէ, մոք։ Չէ, սոխ կեղտոտ։ Դնա փնթի ես պահում, դրա համար ա տենց, փնթոշ ես։ Փնթի ես, բալես։ Դուք մի առիթավորվեք, որ ես ասում, ասեք չէ, տես բան չկա։ Դուք առիթավոր։ Հա, լավ, լավ, դե քրքնել։ Ամեն ինչ ես պիտի ասեմ, ինչ ամոթ ա, եկա կնիկ։